Հազվադեպ հիվանդությունները տարածված են, դրանք միասին վերցրած աշխարում մեծ թիվ են կազմում, 6000-ից 8000, դրա համար էլ գիտնականները մտահոգված են բուժումները գտնելու հարցում։ Մինչդեռ նույնիսկ ախտորոշումն է բարդացել, փոխվել է հիվանդությունների կլինիկան և հիվանդների գանգատները հիմա բոլորովին այլ են, ու բժիշկները նույնիսկ ժամանակակից տեխնիկայի միջոցով չեն կարողանում ճիշտը ախտորոշել։ Կապված է և օդի ախտոտվածության հետ, և ջրի, և սննդի, և այլն, և ժառանգականության հետ է կապված։ Եվրոպայում հազվադեպ հիվանդությամբ տարապում է 2000-ից մեկը, Ռուսաստանում 1000-ից մեկը։ Հայաստանին վերաբերող վիճակագրություն չկա, թեև դրանք մեր երկրին նույնպես բնորոշ են։ Նրվամկանային նեյրոդեգեներատիվ հիվանդություններ, քրոմոսոմային հիվանդություններ, նյութափոխանակության հիվանդություններ, ուռուցքային հիվանդություններ։ Նման հիվանդությունների 70-ից 80%-ը բժիշկների հավաստմամբ ժառանգական են, բուժումն ու դեղամիջոցները շատ թանկ։ Եվրոպական մի շարք երկրներ այդ դեղերի արտադրությունը սուբսիդավորում են պետական բյուջեից, Հայաստանում նման հնարավորություն չկա։ Մեր օրենսդրությունում չկա նաև հազվադեպ հիվանդությունները տարանջատելու դրույթ։ Հիմա բժիշկներն առաջարկում են հատուկ օրինագիծ մշակել նման հիվանդությունների համակարգման ու բուժման համար, որի շրջանակում էլ կպատրաստվեն համապատասխան մասնագետներ։ Աննա Գրիգորյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։